Էլի գործընկերներ, անցնող 3 շաբաթը նախորդ նստաշրջան, նախորդ նիստից հետո լիագումար բավականին բուռն էր։ Եվրանեստի խորհրդարանական վեհաժողով, ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովում զարգացումներ, դրան մի քիչ ավելի առաջ նախորդող եւ վերջապես բյուջեի քննարկումները ազգային ժողովում։ Սկսենք բյուջեից, այնուհետև անցնենք միջազգային անցուդարձին եւ հետո սիրով կպատասխանենք ձեր հարցերին։ Բյուջեն, որը ներկայացվել է, կարող ենք վստահաբար կոչենք ձախողումների ամփոփման բյուջե, կառավարության վարած խայտառակ տնտեսական քաղաքականության արդյունքում, երբ արտածին դրական գործոնները վերացան կամ նվազեցին, մասնավորապես խոսքը վերաբերվում է ռուս-ուկրաինական պատերազմով պայմանավորված դրական ազդեցությանը տնտեսական, մենք տեսնում ենք, որ տնտեսական աճը գահավիժեց 5.2, 5.4%-ի միջակայքում։ Այն դեպքում, երբ կառավարությունը խոստացել էր բարենպաստ պայմանների դեպքում 9%, իսկ սովորական պայմաններում 7%։ Հիմա մենք տեսնում ենք, որ կառավարությունը այդ թիրախին չի կարող հասնել, չի կարողանում։ Ունենք պարտքի, պետական պարտքի սրընթաց աճ, 2026 թվականին 6 տրիլյոնից անցնելու է պարտքը, այս տարվա վերջին արդեն 15 միլիարդ դոլարից է անցնում, այստեղ կարող եմ դրամ դոլար ասեմ, որովհետև գոնե Կենտրոնական բանկի փոխարժեքը կա, եւ ով պարադոքս, իշխանության ներկայացուցիչները չեն էլ կարողանում նույնիսկ հաշվարկեն, թե այդ պարտքը ինչ ազդեցություն ունի մեր տնտեսության վրա, որքան կլիներ տնտեսական աճը, եթե պարտքը լիներ սովորական միջին ինչ-որ մակարդակի վրա, որովհետև եթե 5, 5.2, 5.4% է աճը, այդ դեպքում առանց պարտքի հասկանում ենք, թե դա ինչ կարող է լինել։ Մյուս խնդիրը իշխանությունների շեփորահարած միջին աշխատավարձի աճը։ Եթե միջին աշխատավարձը 300, 306 հազար դրամի կարգի է, ապա բնակչության 3/4-ը միջին աշխատավարձից ցածր աշխատավարձ է ստանում։ Հասկանում ենք, չէ՞, դա ինչ է նշանակում։ 4-ից 3-ը միջին աշխատավարձից ցած են ստանում։ Այսինքն բևեռացումը մեծացել է, իսկ միջին աշխատավարձի հղումները պարզ մեքենայություններ են։ Եվ անհուսալի վարկերը։ 330 հազարից ավել անհուսալի վարկ կա այսօր մեր բանկային համակարգում։ Չեմ կարող ասել, քանի վարկառու կա, բայց 330 հազար անհուսալի վարկ կա։ Փոքր վարկերը, եթե 17 թվականին ընդամենը 46 հազար էին, ապա 25 թվականին արդեն մոտ 4 անգամ ավելացել են։ Դա բարեկեցության անկման ամենամեծ ցուցանիշներից է։ Մյուս քաղաքական ուղերձը դա պաշտպանական ոլորտի հատկացվող բյուջեի նվազեցումն է, եւ դրան էլ ավելացնենք Նիկոլ Փաշինյանի քաղաքական հայտարարությունը բյուջետային ուղերձի ժամանակ։ Մենք մարտունակ բանակ չենք կառուցելու, մենք կառուցելու ենք պաշտպանունակ բանակ։ Հիշեցնեմ, որ 2020 թվականին պատերազմը սկսելուց մի քանի օր առաջ կառավարությունը հանրայնացրեց այսպես կոչված Հայաստան 2050 վերափոխման ռազմավարություն, որտեղ հպարտորեն կառավարությունը խոստանում էր կերտել մեկ շնչի հաշվով աշխարհի ամենամարտունակ բանակը։ Ինչ է նշանակում մեկ շնչի հաշվով, իհարկե, գիտությանը, բնությանը եւ մարդկությանը հայտնի չեն, բայց ամեն դեպքում իրենք հպարտորեն մարտունակ բանակ էին խոստանում կառուցել։ Հիմա խոսում են պաշտպանունակ, որ հանկարծ որևէ մեկը չմտածի, բա որ եթե հանկարծ մեկ էլ կարող է սահմանից մի քիչ այն կողմ մարտական գործողությունների մեջ ներգրավի մեր բանակ։ Օրինակ Նիկոլ Փաշինյանը այլևս Ղազախստան կարող է բանակ չուղարկի։ Հիշեցնեմ, թե ինչ փառահեղ օպերացիա կազմակերպեց, երբ ինքը ԵԱՏՄ-ի, ուրեմն Պաշտպանության խորհրդի նախագահն էր։ Եվ Արցախի հարցը, Նիկոլ Փաշինյանի հերթական խայտառակ հայտարարությունները Արցախի վերաբերյալ, որ Արցախը թոկ էր, Արցախը ֆեյք էր, եւ հենց այդ նույն օրերին, նույն վայրկյանին Ադրբեջանում դատախազը Արցախի ղեկավարության համար պահանջում է ցմահ, ընդհուպ մինչև ցմահ դատապարտում եւ մինչև 20 տարի դատապարտ, ուրեմն 20 տարվա ժամկետ եւ պատահական մարդկանց, որոնք հայտնվել էին այդ ծուղակում մինչեւ 16-17 տարի։ Նաեւ հիշեցնեմ, որ Նիկոլ Փաշինյանը ինքը Արցախի վերածննդի հրապարակում հայտարարել էր, որ Հայաստանն է Արցախի Հանրապետությունում ընտրությունների լեգիտիմության երաշխավորը։ Այսինքն ինքը խղճի խայծ չի զգում, ինքը պատասխանատվություն չի զգում այդ ամեն ինչի հետ կապված։ Եվ քանի որ անցան գերիներին, սահուն խոսքը փոխանցեմ գործընկերուս։ Շնորհակալություն։ Ճիշտ է, քառօրյան բյուջեին էր վերաբերում, բայց կարծում եմ, որ մենք ավելի լուրջ, ոչ թե ավելի լուրջ, ավելի ծանր եւ ավելի առաջնահերթ շեշտադրումների մասին պիտի խոսենք։ Եւ Արցախի կորստից հետո երևի հաջորդ ամենացավալի ապտակը, որի մեջ մենք շարունակում ենք ապրել, դա ինչին անդրադարձավ Արթուր Խաչատրյանը, Բաքվում ընթացող կեղծ դատավարություններն են։ Դատավարություններ, որտեղ այսօր մեղադրյալի աթոռին նստած են Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, ինչպես նաև պահվող այլ անձինք, եւ դրան զուգահեռ, ինչպես նշվեց, ցմա դատապարտման պահանջ դատախազի կողմից 16-ից 19 եւ 20 տարի այսպես պահանջ Բաքվի կողմից։ Եւ դրան զուգահեռ Հայաստանում տոտալ մերժում Հայաստանի իշխանությունների կողմից, տոտալ բառը միգուցե շատ նուրբ է ասած, ուղղակի պղծության հասնող ուրացում, եւ երբ այսօր ցեղասպան Ադրբեջանում, ցեղասպան Բաքվում կեղեքվում են եւ դատապարտվում են ռազմաքաղաքական ղեկավարներ, ովքեր Արցախի, ովքեր նաեւ Հայաստանի անկախության, նաեւ Հայաստանի անվտանգության համար են այսօր զոհասեղանին հայտնվել։ Եվ թվում էր, թե պիտի Հայաստանի քաղաքական, թե ներքաղաքական եւ թե արտաքին քաղաքական օրակարգում մեր գերիների ռազմաքաղաքական նաեւ ղեկավարության վերադարձի հարցը լիներ ամենաբարձր առաջնահերթությունը, գերակայությունը։ Եվ հակառակ մի շարք պնդումներին, որը կատարվել է նաև արտաքին գործերի նախարարի շուրթերով, թե իբրև թե մեր իրենց գերակայությունն է եւ բոլոր հնարավոր միջազգային ատյանները օգտագործում են, միջազգային ամբիոնները օգտագործում են այդ հարթակները գերիների վերադարձի առնչությամբ, բայց արդյունքում ունենք զրո, արդյունքում ունենք զրո արդյունք եւ ավելին քաղաքական մեծամասնության շուրթերով հայտարարություններ են այսպես տարածվում, որ իրենց օրակարգը բոլորովին այլ է։ Եվ մենք նաև ապացույցները ունենք, հստակ ապացույցները, այլ վերջերս այստեղ Եվրանես խորհրդարանական վեհաժողովի, ուրեմն վեհաժողովի հերթական աշնանային նստաշրջաններ, որտեղ քաղաքական մեծամասնության պատգամավորները պարզապես մերժեցին միանալ ընդդիմադիր պատգամավորների, այդ նրանց թվում Արթուր Խաչատրյանը, Աննա Գրիգորյանը, Էլինար Վարդանյանը, Հայկ Մամիջանյանը, ուրեմն բանաձևի փոփոխության առաջարկին, որոնք վերաբերում էին գերիների անհապաղ վերադարձի եւ ազատ արձակմանը, բայց դրան նախորդել են նաև Պորտոյում տեղի ունեցող ԵԱՀԿ խորհրդարանական վեհաժողովը, որտեղ նույնպես իմ կողմից առաջարկված բանաձևին պարզապես չքվեարկեցին, չմիացան, ուրեմն քաղաքական մեծամասնության ներկայացուցիչները եւ հստակ այսպես ազդանշան տալով նաև միջազգային հանրությանը, որ Արցախի քաղաքական ղեկավարության եւ ընդհանրապես գերեվարված հայ մարդկանց, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ճակատագիրը բացարձակապես քաղաքական օրակարգ չէ Հայաստանի համար։ Անկեղծ եմ ասում, չեմ ուզում ոչ նորմատիվ բառապաշար օգտագործել, բայց ավելի ոչ բարոյական վարքագիծ Հայաստանի քաղաքական իշխանությունների կողմից Արցախի ուրացումից հետո դժվար է պատկերացնել։ Բայց եթե ժամանակ ունենք, ես կուզենայի մի քիչ անդրադառնալ բյուջեի, հատկապես հոգևոր մշակութային ոլորտին, ոլորտը, որի նկատմամբ բացառիկ հետաքրքրություն ունեմ, եւ մեկ անգամ եւս նաև այս բյուջեով եւ ընթացիկ արդյունքներով ինչ ունենք, ապացուցվում է, որ այս իշխանությունների կողմից ունենք մերկապարանոց պոպուլիստական հայտարարություններ եւ իրականություն, որը բացարձակապես այդ պոպուլիստական հայտարարությունների հետ կապ չունի։ Առաջինը վերաբերում է գիտությանը, հակառակ հայտարարությանը, թե գիտությունը կայուն զարգացման անկյունաքարային ոլորտներից պիտի լինի, վերջերս ուղղակի առերեսվեցինք այն իրողությանը, որ Գիտությունների ազգային ակադեմիան պարզապես լուծարվեց, դառնալով ընդամենը խորհրդատվական կազմակերպություն, եւ այն պարագայում հիմնադրամ ավելի շուտ, այն պարագայում, երբ դեռ Հայաստանում չկա հաստատված գիտության զարգացման ռազմավարական ծրագիր։ Ես կուզենամ խոսեմ նաև շատ տարփողվող հանրակրթության բարեփոխումների մասին, ընդամենը մի քանի ցուցանիշ ասեմ, ատեստացիա, որը անդադ թափահարվում է ուսուցիչների կամավոր ատեստացիան, ատեստացիայի անցել Հայաստանի Հանրապետության ուսուցչական կազմի ընդամենը 20%-ը, տարակարգ ունի 1426 ուսուցիչ, իսկ այդ անընդհատ 700,000, 700,000 աշխատավարձ ստացող ուսուցիչների մասին է շեփորահարվում, 300,000 դրամից ավելի աշխատավարձ ստանում է Հայաստանում ուսուցչական կազմի ընդամենը 7.5%-ը։ Եվ մյուս այսպես խաղաթուղթը, որը այսպես ծածանվում է քաղաքական մեծամասնության կողմից, դա 300 դպրոց, 500 մանկապարտեզն է։ Եվ մեկ անգամ եւս ես ուզում եմ հայտարարել այն ցուցանիշը, որ իրենց կառավարության ծրագրին գործունեության ընդհանրապես լավագույն դեպքում 6 ամիս է մնացել, մինչև 26 թվականին 2 ամիս, բայց Հայաստանի Հանրապետությունում խոստացված 300, ուրեմն դպրոցի փոխարեն մենք ունենք ընդամենը հանձնված, ավարտված 59 դպրոց։ Եվ պիտի ասեմ, որ ընդհանրապես այս վերջին 4 տարիների ընթացքում կապիտալ ծախսերի կատարողականը, միջին կատարողականը 40%-ը չի գերազանցում։ Եվ իսկ ինչ վերաբերում է մշակույթին, իհարկե մենք ժամանակ չունենք ավելի մանրամասնությունների համար, բայց ասեմ, որ ինչ վերաբերում է մշակույթի ոլորտին, այնտեղ ընդամենն այսպես հազիվ պահպանման ծախսերի մեջ են տեղավորվում եւ այդտեղ եւս մի շարք ոլորտներ ընդամենը այդ կատարողականները 20, 22, 12%-ի շրջանակներում են։ Եվ մյուս աղաղակող փաստը դա բուհերում տիրող խայտառակ 37 թվի մթնոլորտն է։ Իհարկե 37 թվի մթնոլորտում մեր ամբողջ հասարակությունն է եւ այսօր բոլորս ենք ականատես, թե ինչպես կարող է բռնաբարվել ազատ խոսքը, թե ինչպես են բոլոր տեղական ինքնակառավարման մարմիններում ուղղակի չի հանդուրժվում այլակարծությունը, այլախոհությունը, քաղաքական այլ բանակի ներկայացուցիչները եւ բոլորը հայտնվում են ճաղավանդակի հետևում եւ ընդհանրապես երկրում կամ ռեպրեսիայի կամ դեպրեսիայի մթնոլորտ է, բայց բուհերում եւս քաղաքականացումը այնքան ակնհայտ է կամ կուսակցականացումը, երբ որ բոլոր պետական բուհերի կառավարման խորհրդի նախագահները պարզապես քաղաքական մեծամասնության ԿՊ վերնախավն է նախագահից, Հայաստանի Հանրապետության նախագահից մինչև կառավարության անդամներ։ Երևի շարունակի Արթուրը։ Երևի ձայնը։ Հանրային երկրորդ հեռուստաընկերություն։ Հարցս ուղղում եմ երկու բանախոսներն էլ, ով կցանկանա թող պատասխանի։ Երեկ Նիկոլ Փաշինյանն իր եզրափակիչ ելույթում բառացի ասաց, այդ անձանց առաջնորդած ուժերը չպետք է լինեն խորհրդարանում, խոսքը երկրորդ եւ երրորդ նախագահների եւ նրանց առաջնորդած ուժերի մասին է։ Ինչ կարող եք ասել այս մասով։ Նիկոլ Փաշինյանը չի որոշում, թե որ քաղաքական ուժերը պետք է լինեն խորհրդարանում։ Կան ժողովուրդ, ընտրողներ, ում Նիկոլ Փաշինյանը ժամանակին կոչում էր 3 միլիոն վարչապետ, եւ ընտրությունները մեխանիզմներից մեկն են, որով ձևավորվում է կառավարությունը։ Այսինքն վերջը վերջո լեգիտիմացվում է ընտրություններով, ինչի ասեցի մեխանիզմներից մեկը, որովհետեւ 18 թվականի մայիսի օրինակը մեր աչքի առաջ է։ Բայց Նիկոլ Փաշինյանը էլ ավելի վատ ինչ որ հայտարարություն արեց, տարբեր ուժերի կոչեց ազդեցության գործակալներ եւ այլն։ Նման հայտարարություններ ինքը անում է արդեն երևի 5-6 տարի։ Պարբերաբար հարցումներ են ուղղում դատախազություն, իրավապահ մարմիններ, արդյոք իրավապահ մարմինները նման ազդակներ ստացել են, նման գործեր կան, թե ոչ։ Որևէ պատասխան չկա։ Հիմա կամ Նիկոլ Փաշինյանը պետք է պատասխան տա կոնկրետ ովքեր են ազդեցության գործակալները եւ դատարանում պաշտպանի իր հայտարարությունը, կամ պետք է իրավապահ մարմիններ եւ իրավապահ մարմիններին կանչի եւ հեռացնի, կամ իրավապահ մարմինները այսօր առավոտյան պետք է ԱԱՑ ջոկատներ ուղարկեին տարբեր մարդկանց տներ, ինչը իրանք անում են։ Այսինքն հասել ենք նույնիսկ նրան, որ մարդկանց ում խուլիգանության մեջ են մեղադրում, ուղղակի դեռ մեղադրում, ԱԱՑ-ն է բերում երեխաների աչքի առաջ սթրեսի ենթարկելով ընտանիքը։ Բայց այն, որ ինքը չի բացառում տարբեր կուսակցություններ արգելել, որովհետև հասկանում է, որ արդար պայքարում կկորցնի, կարծում եմ ավելի ակնհայտ չէր կարող լինել մանավանդ իր երեկվա հայտարարությունից հետո։ Ես շարունակեմ պարոն Խաչատրյանին։ Պարոն Խաչատրյանի խոսքի սկիզբը դա նորմալ ժողովրդավարական սահմանադրական երկրի մասին է խոսքը, երբ որ ընտրական քվեով է որոշվում որևէ քաղաքական ուժի ճակատագիրը եւ այլն։ Բայց Հայաստանը վաղուց խեղդվում է բռնատիրության ճիրաններում եւ այդ բռնատիրական կարգերը Հայաստանում սահմանում է Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ վարչախումբը։ Եվ խոսքը վերաբերում է հենց այդ բռնաճնշումներին եւ մեկ անձի ձեռքում կենտրոնացած իշխանությանը։ Եվ իհարկե երեկվա այդ անոնսը որոշ քաղաքական ուժերի քաղաքական ասպարեզից դուրս հանելու, դա շարունակությունն է իմ նախորդ խոսքի, երբ որ տեղական ինքնակառավարման մարմիններում մենք գիտենք, որ այն բոլոր թիմերի ընտրված, ուրեմն ընտրությունների արդյունքում ոչ իշխանական, ոչ իշխանության քիմքին հաճո թեկնածուները կամ հայտնվում են ճաղավանդակի ետևում, կամ էլ ով ողբերգություն մահանում են։ Եվ այդ անոնսը, որ այդտեղ այսօր երեկ խորհրդարանում արվեց, հենց այդ մասին էր, որ պարզապես իրենց ճանապարհին, որը բռնության, ողբերգության, հայրենիքի կորստի ճանապարհ է, չեն հանդուրժելու այլախոհների, այլակարծիք, այլ քաղաքական ուժերի։ Բայց ասեմ, որ դրանից ավելի ծանր մեղադրանքներ է հնչել Դաշնակցության հասցեին, կոնկրետ Արման Բաբաջանյանի շուրթերով, որին դատարանը դատապարտել է եւ ճանաչել է ուրեմն մերկապարանոց եւ հիմա էլ քրեական վարույթ կա այդ նույն Արման Բաբաջանյանի նկատմամբ, որովհետեւ ուրեմն իր զրպարտանքները մաքուր զրպարտանքներ էին։ Ցավոք սրտի, այո, մեկ անգամ եւս հաստատենք, որ Հայաստանում խորացող տոտալիտար ռեժիմ է, չենք բացառում որևէ բան, որովհետեւ այն ձեռագիրը, այն վարքագիծը, որը որդեգրել է այս իշխանությունները, ոչ զսպանակներ, ոչ սահմանադրական կարգ, ոչ օրենք, ոչինչ չի ճանաչում, լռեցնել, ուրանալ եւ ուղղակի վախի մթնոլորտում փորձել հաջողել։ Ուրիշ ռեսուրս, քան բռնությունը, ուրացումը, բռնաճնշումները, ճաղավանդակները, ինչու՞ չէ մարդկանց կյանքին սպառնալիքները, այս քաղաքական ուժը ուրիշ ռեսուրս չունի, որովհետև իրենց ամբողջ փիլիսոփայությունը տեղավորվում է սեփական պարտությունը, խեղճությունը, սեփական պարտությունը, խեղճությունը, քաղաքական սնանկությունը արդարացնել ժողովրդին ներշնչելով, թե այլընտրանք չկա, մենք պետք է այսպես դատապարտված, հուսահատված հասարակություն լինենք։ Ասեմ, որ չի հաջողվելու, որտեվ հայ մարդը վաղուց արթնացել է, վաղուց հասկացել են, որ այս քաղաքական ճանապարհը նոր կորուստների եւ պետականության գլխին կախված մեծ հարցականի ճանապարհն է, ինչը որ վարում է քաղաքական մեծամասնությունը։ Սիվիկեյեմ, ուզում եմ կարճ պատասխանել, որտեղ ժամանակ։ Պարոն Խաչատրյան, թույլ տվեք մի ճշգրտում ձեր ելույթի մի հատվածի հետ կապված, ասացիք Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ Արցախը ֆեյք է։ Թույլ տվեք ճշգրտել համատեքստից մեջբերում անելով, որ հեսաբանակցային թղթերը կբացահայտվեն եւ կտեսնենք, որ Ղարաբաղի անկախության թեման դա ֆեյք է։ Անկախության թեման ֆեյք է, Ղարաբաղը ֆեյք է, կարծում եմ բովանդակային տարբերությունները նկատելի են։ Հիմա ձեր թույլտվությամբ իմ հարցերը։ Երկու հարց ունեմ։ Տիկին Գալստյան, անդրադարձաք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին, գիտենք, որ նոյեմբերի 16-ին Վաղարշապատ խոշորացված համայնքում թիմ ընտրություններ են եւ Հայ հեղափոխական դաշնակցությունը դաշինք կազմած մասնակցում է ընտրություններին։ Տիկին Գալստյան, հետաքրքիր է, ինչու դուք եւ խմբակցության այլ անդամներ, կուսակցության այլ անդամներ չեք աջակցում ձեր թեկնածուին, համայնքապետի ղեկավարի թեկնածուին։ Ձեր թեկնածուն հայտարարում է, որ օրինակ քաղաքացիական պայմանագրի ցուցակը գլխավորող Արգիշտե Մեխակյանի ձեռքը բռնած մարզպետը, ՏԿ նախարարը եւ այլ պատգամավորներ, նախարարներ շրջում են, ծափ են տալիս եւ այլն։ Հետաքրքիր է, դուք ինչու չեք աջակցում ձեր թեկնածուին, ժամանակի սղության պատճառն է, խուսափում եք, թե այլ պատճառներ կան։ Սա առաջին հարց, ձեր թույլտվությամբ նաեւ երկրորդը։ Շնորհակալ եմ։ Ուրեմն առաջի հարցի հետ կապված Արցախի թեման դա Արցախի կարգավիճակի թեման է։ Եվ խոսքը գնում էր Արցախի անկախության եւ բնականաբար երբ ասում ես Արցախի թեման, բնական նկատի ունես Արցախի կարգավիճակի։ Ի դեպ Նիկոլ Փաշինյանը Արցախ չէր ասել, Ղարաբաղ է ասել։ Այսինքն դա այդ պարզ ճշգրտումն է, որովհետեւ խոսքը գնում է դրան։ Իսկ ինչ վերաբերում է բանակցություններին, 8 տարի է համարյա վարչապետ է, ինչի են նոր ուզում հրապարակել բոլոր փաստաթղթերը։ Գիտեք, թուրքերը նույնն են անում։ Իրանք մաքրեցին իրենց արխիվները, ինչ որ բաներ միգուցե ավելացրեցին, ինչ որ բաներ պակասացրեցին, Եվ հետո ասեցին, դե հիմա արխիվները բացի եկեք նայեք, եւ զարմանալի չի, որ որևէ մեկը չգնաց թուրքական արխիվները։ Այդ թղթերը իրանք ունեին շատ ավելի շուտ, եւ բոլոր թղթերի բովանդակությունը հայտնի է, թերևս բացի նրանից, թե ինչ է իրենց առաջարկվել 19 թվականի հունիսին Միացյալ Նահանգներում։ Բայց կսպասենք, թող բացահայտվեն, կհամեմատենք այլ աղբյուրների հետ։ Շատ կարճ ասեմ, ինձ թվում է դուք բավարար տեղեկացված չեք կամ բավարար ուշադիր չեք հետևել, որտեղ հաղթանակ դաշինքում դաշնակցական թեկնածուներ նույնիսկ մենք ունենք, եւ մենք աջակցում ենք, եւ մեր անձնական աջակցությունը, նկատի ունեք անձնական մեր աջակցությունը, եթե խոսքը Ֆիզիկապես այնտեղ լինելու մասն է ֆիզիկապես այնտեղ լինելու համար մենք եղել ենք այնտեղ, շատ համայնքներում ենք եղել, բայց կոնկրետ եթե խոսքը երեկվա մասին էր, այստեղ բյուջեի քննարկումը ավելի կարևոր օրակարգ էր այդ պահին, եւ մենք ասելիք ունեինք, բայց հաղթանակ դաշինքին ոչ միայն աջակցում ենք, այլև հաղթանակ ենք մաղթում եւ վստահ ենք այդ հաղթանակով։ Շնորհակալություն, ժամանակն ավարտվել է։